ուզում եմ, որ մի խոսք հռչակենք հավատքով, նոր նստենք Տիրոջ ներկայության մեջ ու տեսնենք, թե Տերը ինչ է կերակրում այսօր մեզ։ Ես կկարդամ Եսայի մարգարեության 53-5-րդ գլուխը, բոլորիդ քաշ ծանոթ։ Բայց օգնակին կսարքենք եզակի այս վայրում, այս տեղը։ Ամեն մեկս կասենք իմ։ Ամեն մեկս, եթե ուզում ես ասա իմ ընտանիքի, բայց քեզանով արա։ Հալելույա։ Ես կկարդամ ու դու էլ հավատքով կրկնի ես խոսքերը։ Բայց նա, ում անունը որ մենք հիմա կանչում էինք, փառք ու պատիվ նրան, իմ մեղքերի համար վիրավորվեցավ։ Ասա բարձր։ Եվ իմ անօրենությունների համար հարվածվեցավ։ Եվ իմ խաղաղության պատիժը նրա վրա եղավ։ Եվ նրա վերքերով ես եւ իմ տունը բժշկված ենք, հալելույա, փառք Հիսուսին, փառք Տիրոջը, փառք Հիսուսին, բարձր ծափարենք, փառք ու պատիվ նրան, հալելույա։ Ոնց ծափ չտաս նրան, որ ամեն բան արեց քո համար, իմ համար, ճանապարհը բացեց եւ բացելուց ճանապարհը նաեւ այնքան ողորմած Աստված էր, որ ուղարկեց Սուրբ Հոգուն, որ այդ ճանապարհի մեջ օգնելով քեզ տանի ու հասցնի Տիրոջ փառքին, հալելույա, փառք Տիրոջը, նստեք Տիրոջ խաղաղության մեջ, փառք Հիսուսին, փառք Աստծուն, փառք Աստծուն, ողջունում ենք մեր Գերմանիայի, Բելգիայի, Հոլանդիայի եկեղեցիներին, ողջունում ենք բոլորիդ, այստեղ գտնվողներին, փառք Տիրոջը, խնդրում եմ տեղավորվես, որտեղի որ նայում ես, նստես հանգիստ Տիրոջ խաղաղության մեջ, ես հավատում եմ, որ Տերը ներկա է, որտեղ որ դու ես, որովհետև կանչել ես նրա անունը, փառք Հիսուսին։ Եթե ամուսինդ կամ կինդ մոտը չի, կանչի նրան էլ, ընտանիքով նստեք, փառք Տիրոջը, հալելույա։ Նախ առաջինը Հովիվ ջան, շնորհակալ եմ ես վստահության համար, որ վստահել եք այսօր մի փոքր խոսքով կիսվելու ու Աստված ինչ-որ խոսք է դրել սրտիս կիսվելու մեր քույր եղբայրների հետ, փառք Աստծուն։ Իրականում ոնց որ Նունեքուրը ասեց, ամեն ծառայություն կարևոր է, ամեն ծառայություն։ Բայց կան նաև ծածուկ ծառայություններ, որ մենք չենք տեսնում, բայց Տերը ասեց, ամեն ծածուկը կտուրների վրա հայտնի կդառնա։ Ու շատ կարևոր ծառայություններ կան, որոնք ծածուկ են, չեն երևում։ Փառք Հիսուսին, ամեն ծառայության համար։ Ու այսօր ես էլ ձեր պես հավատում եմ, որ ամեն մեկը եկել եք սպասումով, որ Տիրոջից լցվեք, որովհետև ամեն շաբաթվա մեջ եղել են թե դժվար, թե հեշտ օրեր, փառք Աստծուն դրա համար։ Ես չհասցրեցի մեր փառաբանության խմբին շնորհակալություն հայտնեմ։ Ես շատ եմ արետի, ուղղակի այնտեղ առանձին, ես հիմա եմ ասում, շնորհակալ եմ մեր փառաբանության խմբին, իրոք։ Էրմինե քույրը կօգնի այսօր ինձ երաժշտությունով։ Փառք Աստծուն։ Բացի սիրտդ, մոռացի ամեն բան ու կենտրոնանանք ծառայության վրա։ Երբ որ իմ գիտակցությունը արդեն սկսեց հասկանալ ու ինչ-որ արժեքներ արժեքավորել, առաջի բանը, որ իմ կյանքում ես այսօր լինելու եմ մաքսիմում անկեղծ, որովհետև անցած անգամվա Հովիվի ծառայությունից, որ անկեղծ վկայությունից ես այնենց օրնվեցի, որ ես էլ այսօր մաքսիմում անկեղծ եմ լինելու ու կխնդրեմ, որ ճիշտ հասկանաս։ Երբ որ սկսեցի հասկանալ, գիտակցել արժեքները, առաջի բանը ու մինչև հիմա էլ ես դրա մեջ եմ, գիտեմ շատերդ էլ, առաջի մեծ արժեքը, որ եղել է իմ կյանքում, որ ես ունենամ դա եղել է կատարյալ ընտանիքը։ Գիտես, գուցե հիմա այդ բառը մի քիչ շատ մեծ է հնչում, բայց ես այտենց եմ իմ հասկացողությունը տենց հասկացել։
կա կատարյալ ընտանիք։ Ես հավատում եմ, որ կա։ Ես հավատում եմ, որ կա։ Ես այսօր ուզում եմ խոսեմ Աստծո առաջ, Աստծո ստեղծած ամենակարևոր ինստիտուտի, ամենակարևոր կառույցի մասին, որը կոչվում է ընտանիք։ Հետաքրքիր է, որ մտածում եմ ես վերջերս այս խոսքի շուրջ ու հասկացա մի բան, որ ընտանիքը կատարյալ սրբության մեջ է ստեղծվել։ Ոնց։ Մինչև մեղքը մտնելը ընտանիքը կար արդեն։ Եվ կատարյալ սուրբ էր ընտանիքը։ Հետո նորեկան երեխաներ, իսկ ընտանիքը ո՞րն է։ Ամուսնու կնոջ միաբանությունը կոչվում է ընտանիք։ Փառք Հիսուսին։ Մենք էլ որպես եկեղեցի, որ ասում ենք ընտանիք ենք, ո՞նց ենք նայում։ Քրիստոս, Փեսան, հարսը եկեղեցին եւ ընտանիքա։ Աստծո ընտանիքը։ Փառք Աստծուն, բայց այսօր ես ուզում եմ խոսել ապահով եւ օրնված աստվածապաշտ ընտանիքների մասին։ Մենք քրիստոնյաներս, Քրիստոսի հետևորդները շատ կարևոր է, որ այստեղը առաջնային դնենք, որովհետև ընտանիքի մեջ է, որ դու բացահայտվում ես, դու ով ես, ինչ թերություններ ունես։ Գիտես, դրսում շատ հեշտ է ծածկել, պահել, իհարկե հոգևոր աշխարհի մեջ մի քիչ դժվար է, որտեվ ինչ կա երևում է, բայց քո ընտանիքի մեջ է, որ դու հասկանում ես, թե դու ով ես։ Եվ Աստված ինձ ու քեզ հենց ուզում է մեր ընտանիքի մեջ տեսնի, թե ով ենք մենք։ Աստված մեր ընտանիքի մեջ է ուզում, որ իր խորհուրդները մենք պահենք։ Մենք եկեղեցի գալով պիտի մեր տանից Տիրոջը բերենք։ Եվ դա ո՞նց կլինի, եթե մենք ապրենք Տիրոջը։ Ոչ մի ծառայություն Տիրոջ առաջ ընտանիքից առավել չի։ Ես իմ հայտնությունն եմ ասում։ Առաջին Աստված ուզում է քեզ քո ընտանիքում տենա։ Ինչ որ խոսում եմ, կխնդրեմ Տիրոջ առաջ։ Չմտածես քո մասին է, առաջինը իմ մասին է, իմ ընտանիքի մասին է, հետո նոր եթե կուզես վերցրա քո համար։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Երբ որ փոքր էինք, մեր ծնողները պատմում էին մեզ, որ առաջներում ամուսնությունները եղել է առանց իրար տեսնելու, զարմանում էինք, ասում էինք ոնց առանց իրանց տեսնելու ամուսնություն, ասում էին առանց իրանց տեսնելու ծնողները տանում էին էդի մեր պապերի ժամանակ ու ամուսնանում էին իրար հետ։ Այդ օրը հենց նշան էին դնում կամ բան, չգիտեմ, ու ամուսնանում էին։ Հետո եկավ մի ժամանակ, որ նկարներն էին ցույց տալի, ասենք, դա արդեն լավ էր, էլի, որ գիտեր, որ այդ աղջկան կամ այդ տղամարդու հետ պիտի ամուսնանա, նայում էին իրար, բայց էլի ամուսնանում էին։ Հետո եկավ մեր ժամանակները, մենք արդեն սկսեցինք առաջարկություն անել, մեր մաքսիմում առաջարկությունը, ասենք, ամուսնանաս իմ հետ, կամ ինչ-որ մի բան, չնայած կարող է էլ չեմ արել ես չեմ հիշում, հա, ու աղջիկն էլ երկար չէր մտածում, հա, կամուսնանամ կամ բան, հա։ Հետո եկավ այս ժամանակները, ամեն ովիվ ջան, հետո եկավ այս նոր, չգիտեմ ինչ են ասում նոր սերունդ, իհարկե նորա, հետո եկավ այս ժամանակները, մեկ ապշում եմ, որ տեսնում եմ ինչ առաջարկություններ են անում մեկը մյուսին, ասում եմ մենք ինչ հետա մնացենք եղել, բայց տես, ամենակարևորը որն էր, որ եկա հասա սրան, այն ժամանակվա ընտանիքները, որոնցից որ խոսեցինք, հիմա մեր երիտասարդները, պատանիները մի քիչ ժպտում են, ծիծաղում են, թե դա ոնց կարար լիներ, շատ ամուր ընտանիքներ էին։ Ինչ դժվարություն էլ որ լիներ, անցնում էին իրար հետ։ Հիմա հարցը առաջանում, որն է լավը։ Իսկ այսօր ինչ է կատարվում, շատ հեշտությամբ, այնքան քաղցր ու սիրուն ծնկում են իրար առաջ ու առաջարկություն են անում, կամ արկղի մեջից մեկ էլ դուրս է գալի, կամ չգիտեմ, այդ այնց հեշտ էլ թողնում են իրար։ Բայց արդյոք Աստծո նպատակը սա է, երբեք։ Ես համաձայն եմ եղել ընտանիքը ամենադժվար բաների միջով անցնի, բայց չբաժանվի իրարից։
որովհետև պիղծ է Աստծո աչքին։ Ինչի մեջով էլ որ անցնի ընտանիքը, ոչինչ։ Բայց Աստված այս ամենը իմանալով հանդերձ, ինչպես որ ինքը լինելով կարգ ու կանոնի Աստված, ընտանիքներում դրեց կարգ ու կանոն, որ այս խնդրից խուսափեն։ Այսօր ինչ է կատարվում։ Այսօր կարգ ու կանոնը փոխված է աշխարհում, աստվածային ընտանիքների, որը որ Տերը դրել էր։ Չարը վախենում է միաբան ընտանիքներից, հոգու միաբանությունից, հոգու։ Փառք Հիսուսին։ Մենք այսօր կկարդանք մի քանի տեղեր, կնայենք թե Աստված ինչ է ասում մեր ընտանիքների համար։ Ու կխնդրեմ որպես կին, որպես մայր, ինձ որպես ամուսին ու հայր եւ երեխա, վերցնես ամեն բան, ինչը որ քո համար է ասված։ Եվ չնայես որ կողքինիդ համար է դա ասված, թեկուզ քո կողակցի համար է ասված, չէ։ Ինչ ասի Աստված մեզ ամեն մեկիս ասել է, ոնց ապրենք, ոնց տանենք մեր տունը, ինչ անենք, ասած է։ Եվ չարը ամեն բան անում է, որ մտնի ընտանիք։ Իր միակ նպատակն է մտնի ընտանիք, բաժանի, որ տիրի։ Այդ իր տակտիկան ամեն ժամանակ։ Գիտես, դու կարաս 30, 40, 25 տարի ամուսնացած ելնես, բայց դու բաժանված ելնես։ Մտածել ես դրա մասին։ Կարևորը հոգու միաբանությունն է։ Եթե ամուսին եւ կին հոգով միաբան լինեն, ոչ մի բան բառից բուն իմաստով եմ ասում, չի կարա իրանց ծնկի բերի։ Ոչ մի բան, ոչ մի իրավիճակ, ոչ մի կորուստ, եթե իրանք միաբան լինեն։ Եվ այս ամենը նա գիտի։ Եվ Հիսուսը Հովհաննես 10:10-ում ասեց. Գողը չի գալիս ոչ միայն գողանա, սպանի եւ կորցնի։ Աստված ոչ անի, եթե մտավ տուն, ինքը այս 3 գործողություններն անում է։ Իսկ ով էր գողը։ Փառք Հիսուսին։ Այսօր մենք խոսենք եւ տղամարդուց, եւ հորից, եւ կնոջից ու մորից։ Բայց սկզբից ուզում եմ խոսեմ ծնողներից։ Սա այստեղ շատերս ծնող ենք, Փառք Հիսուսին։ Սկզբից խոսենք ծնողներից։ Ով ենք մենք մեր տանը որպես ծնողներ։ Շատ կարևոր հարց։ Այս հարցերը որ տալիս եմ, էսի համ ինձ է վերաբերվում, համ քեզ է վերաբերվում։ Այդ հարցը դու էլ քո մեջ տուր։ Ով եմ ես իմ տանը որպես ծնող։ Ինչ է իմ երեխան տեսնում իմ մեջ։ Տեսնում է աղոթող մեկին, թե տեսնում է թե ում եմ ես աղոթում։ Շատ կարևոր է սրանք։ Շատ կարևոր է։ Մենք ուզում ենք առողջ ընտանիք ունենանք, բայց չենք ուզում մենք առողջ լինենք, հոգևոր։ Շատ կարևոր է, ում է տեսնում մեր երեխան մեր մեջ։ Ինչպես ենք մենք կերակրում մեր երեխաներին, ինչ ենք տալիս մենք։ Երեխան մեր մեջ տեսնում է աշխարհիկ մորը կամ վատ խոսքեր ասող հորը, թե երեխան մեր մեջ տեսնում է Քրիստոսին։ Ում է տեսնում մեր մեջ երեխան։ Մենք միշտ ուզում ենք մեր երեխաներին պահենք ճիշտ ճանապարհի վրա, բայց մենք չենք ուզում փոխվենք։ Մենք չենք ուզում նմանվենք նրան, ով որ ցույց կտա, ումից որ խոսում ենք մենք մեր երեխեքի մոտ։ Մենք ասում ենք Հիսուսին նայի, Հիսուսին հետևի, բայց երեխան մեզ է նայում։ Շատ կարևոր է։ Փառք Հիսուսին։ Փառք Աստծուն։ Հալելույա։ Եվ նաև մի փոքր ուզում էի որդիներից, դուստրերից խոսեի, որպես մենք երեխա, Փառք Աստծուն, ես այս 3 տեղում էլ կամ, ինձ շատ բան է վերաբերվում, եւ երեխա, եւ որպես հայր, եւ որպես ամուսին։ Երեխաների համար ուղղակի մի բան կասեմ, որ մի կտրվի քո ծնողից։ Մի կտրվի քո ծնողից։ Շատ կարևոր բան է։ Հարգի եւ պատվի քո ծնողին, բայց նաեւ մի կտրվի։ Այսօր աշխարհն ամեն բան անում է, որ երեխային կտրի ծնողից։ Ինչով։ Զբաղմունքներ, խաղեր, հեռախոսներ, չգիտեմ, ամեն ինչ կտա, որ մենակ կտրի ծնողից։
Եվ էսի նորից, երբ որ նայում ենք ընտանիքների մեջ, նորից այն տակտիկան է, ինչը որ ինքը գործածում է, բաժանի, որ տիրես։ Անցնենք ամուսիններին։ Սկզբից ուզում եմ ամուսիններից խոսեմ, որպես գլուխներ ընտանիքին։ Ու շատ կարևոր է, որ ամուսինը իրականում լինի գլուխ։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Եփեսացից 5:25 բոլորիս ծանոթ մի տեղ, որի մեջ շատերս թերանում ենք, Փառք Հիսուսին։ Մարդիկ, ավելի շուտ տղամարդիկ, սիրեցեք ձեր կանանց, ինչպես Քրիստոսն էլ սիրեց եկեղեցուն եւ իր անձը մատնեց նրա համար։ Փառք Աստծուն։ Արդյոք կանք մենք որպես տղամարդիկ սրա մեջ, այս խոսքի մեջ։ Հաճախակի կասենք, որ սիրում ենք, բայց անում ենք այն գործը, որը որ Քրիստոսը արեց եկեղեցու համար։ Իմ համար որպես անհատ սերը ոչ թե խոսք է, այլ սերը գործողություն է։ Նման էր նաև Քրիստոսը։ Քրիստոսը մենակ չասեց ես ձեզ սիրում եմ։ Քրիստոսը ամբողջությամբ արեց այդ գործը։ Եվ սիրո ամենավերջին արտահայտումը խաչի վրա էր, չէ՞։ Այնքան սիրեց, որ մինչև խաչը գնաց։ Ու ինչ պատվեր ամես տվե Աստված։ Ձեր կանանց այնքան սիրեք, որ ոնց որ Քրիստոսը սիրեց։ Չգիտեմ, եթե դու սրա մեջ կաս 100% Փառք Հիսուսին քո համար, ես չկամ։ Սիրում եմ, անում եմ, բայց դեռ այս տեղը լրացված չի մինչև վերջ իմ մոտ։ Ես խոստովանում եմ, ես ասել եմ անկեղծ եմ լինելու ու պետք լինեմ։ Հիմա դու կարաս հասկանաս, ես չեմ սիրում, դու տենց հասկացի, չէ։ Ես այնքան եմ սիրում իմ կնոջը, որ ես ֆիզիկապես ժամանակներ ա եղել, որ ես իմ կյանքը դրել եմ։ Ֆիզիկապես ու կարող է ես չլնեի, բայց այսօր Տերը կամեցել է եւ ես կամ։ Բայց եղավ մի ժամանակ, մի օր այդ ամենի մեջ, որ Տերը կենթանի ձևի խոսեց իմ հետ ու ասեց. «Որդիս, հիմա ժամանակն է, որ դու քո կամքը դնես։ Ես տեսել եմ, որ դու ամեն բան արել ես, քո ֆիզիկական ամեն ինչ դրել ես, նույնիսկ մինչև մահ գնացել ես, պատրաստ ես եղել։ Եթե Տերը կամենա մի օր կվկայեմ սրա մասին, գիտեմ շատերդ գիտեք, բայց մի օր կենթանի ձևի ասեց, հիմա ժամանակն է, որ դու քո կամքը դնես»։ Գիտես ինչ կատարվեց այդ ժամանակի մեջ։ Ես մի անգամուց խառնվեցի իրար, ոնց իմ կամքը սկսեցի ես մտածել, որ իմ կամքը դնելուց ես պիտի խոնարհվեմ իմ կնոջ առաջ ու սկսեցի վախենալ այդ խոսքից, ասել չեմ անի դա ես։ Բայց Աստված ուրիշ բան էր ինձ ասում եւ հետո բացեց ինձ։ Ասեց. «Որդիս, քո կամքը դիր, որ իմ կամքը կատարվի քո տան մեջ։ Դու իհարկե լավ բան ես ուզում, բայց քո կամքը իմ կամքը չի, դիր քո կամքը»։ Մինչև այսօր էլ դրա մեջ եմ, կամած դնում եմ։ Չստացվեց մի անգամուց դնել, բայց կարևորը, որ խոսքը արդեն բացված է։ Իհարկե տղամարդը պիտի իր տան մեջ տղամարդ լինի։ Ես երկու ձեռով կասեմ այո եւ ամեն։ Պիտի, եթե դու էլ ուզում ես, որ քո տղամարդ ունենաս, սիրելի կին, դու պիտի սարքես տղամարդ։ Շատ կարևոր բաներ կա։ Կգնանք խորքերը, եթե ժամանակը ների։ Փառք Հիսուսին։ Փառք Աստծուն։ Ես չեմ ուզում այս տեղից արդեն ուրիշ տեղեր է թամ, օրինակներով կամ բանով, երևի այսքանը, եթե մենք կարենանք պահենք, հերիք է մեր կանանց համար։ Սրանից ավել էլ ինչ անենք։ Տեղ չկա անելու։ Փառք Հիսուսին։ Եվ այսօր մի փոքր էլ ուզում եմ խոսեմ հայրերի մասին։ Հայրերի։ Հայրությունը աստվածային պարգև է։ Աստված էլ է հայր։ Պատկերացնում ես, որ Աստծո հայր անունը քո վրա է որպես հայր։
Փառք Հիսուսին։ Այս անունը այնքան թանկ է իմ համար։ Ես էլ սխալական մարդ եմ, ես էլ եմ սխալանում, բայց փորձում եմ նմանվեմ իր հայրությանը։ Գիտես, ինչը որ չես ստացել եւ ցանկացել ես ստանաս, դու տուր դրան քո երեխաներին։ Տուր։ Հավատա, ինքն էլ ունի դրա կարիքը։ Տուր։ Փառք Հիսուսին։ Ով ենք մենք, որպես հայրեր մեր տան մեջ։ Ով ենք մենք։ Մենք արդյոք այն հայրն ենք, որը որ ամեն ժամանակ նայում էր, թե իր անառակ որդին երբ է այդ գալու տուն։ Արդյոք մենք այդ հայրերն ենք։ Եվ հայրության, ամուսնության, ամեն այս խոսքի մեջ շատ կարևոր անորից հետ գանք սիրուն։ Մենք պիտի հորպես սիրենք, հորպես սպասենք մեր որդիներին, մեր դուստրերին, հորպես աղոթենք։ Շատ կարևոր է։ Քո երեխան պիտի վստահ լինի քո վրա, վստահ լինի, որ ինչ էլ որ անի, եթե հետ գա դու կընդունես իրան։ Քո երեխան պիտի վստահ լինի, որ դու ներող հայր ես, որ դու սիրող հայր ես, որ դու մենակ մատ թափ տվող հայր չես։ Խրատը պիտի լինի խրատը, անպայման, բայց խրատից էլ կխոսանք։ Եփեսացից 6:4 Փառք Աստծուն, կխնդրեմ, եթե մի բան մոտիկանում է քո սրտին, բաց թող մտնի ներս, բաց թող մտնի ներսդ, փոխի քեզ։ Շատ կարևոր է։ Եթե մենք ուզում ենք ապահով ընտանիքներ ունենանք, պիտի մենք Տիրոջ խոսքի ու խորհրդի մեջ ապրենք։ Չկա ուրիշ ճանապարհ։ Կսասանվի, քամին փոթորիկն եկավ կփլի քո տունը։ Ինչքան էլ որ քո չափերի մեջ դու կարաս ասես, հիմա լավ է, նորմալ է, իմ ամուսինն է ինձ խոնարհվել, լավ է, ապրում ենք, ինչ ես ուզում, չէ։ Կգա մի ժամանակ, կփոխվի այդ ամենը։ Եթե փորձությունն եկավ Աստծո խոսքի վրա, չես կառուցել քո տունը, վտանգ ունես։ Ու այսօր ինչ է կատարվում։ Աշխարհը տանում է հենց դրան։ Լավ է, նորմալ է, հալելույա, լավ է, ինչ անենք, սենց էլ է լավ, նորմալ է։ Չնմանվես աշխարհին։ Քննեցեք ձեր անձերը եւ տեսեք, թե որտեղ եք հավատքի մեջ։ Որտեղ եք։ Եթե զգում ես նման ես աշխարհին, մեկ-մեկ ես իմ ամենաչսիրած խոսքը այնա, որ մեկ-մեկ մարդիկ ասում են, նորմալ է էլի, ասենք այն մեկն էլ է տենց անում։ Ու նայում ես ինքը աշխարհի մեջ է, ու հավատքի մարդ ասում է, դե նորմալ է, հիմա ինչ է եղել։ Էդի ինձ հունից հանում է այդ խոսքը։ Ասում եմ, եթե դու նման ես աշխարհին, նմանվում ես ու ասում ես նորմալ է, ուրեմն դու աշխարհի մեջ ես։ Չկա ուրիշ տարբերակ։ Եթե դու դա նորմալ ես համարում, ուրեմն դու աշխարհի մեջ ես։ Եվ հայրեր, մեզ ա վերաբերում, էլ ինձ ա վերաբերում, սա խոսք այսօր ինձ ա վերաբերվում։ Մի բարկացնեք ձեր որդկանցը, մեծացրեք նրանց խրատով եւ Տիրոջ ուսմունքով։ Փառք Աստծուն։ Մենք շատ ժամանակ հայրերս գնում ենք այն խոսքի վրա, որ երեխան թող հարգի ու պատվի իր ծնողին, ու սեսի վերցնում ենք լավ պինդ մեր մոտը, ու մենք ոնց ուզենք ջարդում ենք մեր երեխեքին։ Չէ։ Ուզում ա լինես 70 տարեկան, ուզում ա լինես 40, եթե դու հայր ես, այս խոսքը քեզ ա վերաբերվում։ Չլնես գայթակղություն քո երեխեքի համար։ Խրատեք նրանց Տիրոջ ուսմունքով։ Չի ասում խրատի նրան աշխարհի ուսմունքով, Տիրոջ ուսմունքով։ Փառք Հիսուսին։ Գիտես, ընտանիք թեման այնքան ինքը խորն է, որ դու չես կարող հասցնես 40 կամ 50 րոպեում ամեն ինչից խոսաս։ Բայց այսօր ես վերցրել եմ Տիրոջով, Տիրոջ հոգով այն տեղերը, որ ամենակարևորն է։ Հետո եթե առիթ կլինի, ավելի խորը կգնանք։ Բայց այսօր խնդրում եմ, խոսքը վերցրա, որպես հայր, որպես ամուսին, որպես երեխա։ Փառք Աստծուն։ Փառք Տիրոջը։ Ստանում ես մի բան։ Փառք Հիսուսին։ Եվ եկանք մի շատ դժվար տեղի, որից պիտի խոսենք։ Գիտես ինչի համար դժվար, որտեվ այս ժամանակների մեջ շատ դժվար է դարձել կնոջից խոսելը։
Ես ասես ինչի։ Որովհետև աշխարհը այսօր ամեն օր ավելացնում է կնոջ իրավունքները եւ պակասացնում է տղամարդունը։ Եթե չմնաս Տիրոջ խոսքի մեջ, դու խառնվելու ես աշխարհին։ Մի ժամ 45 կամ 50 րոպե գնում ենք մեքենայով ու ոնց որ իմ փափագը լինի, որ խոսք բացվի ընտանիքից ու խոսեմ։ Մենք դե հեռու ենք գալիս։ Ու երբ որ բացվում է խոսքը, Փառք Հիսուսին ես 3 աղջիկներ ունեմ, տղաս դեռ փոքր է, տղուս էլ բայց կսովորացնեմ այս խոսքերը, եւ ես միանգամուց գալիս եմ այս խոսքի վրա, կնոջ եւ սկսում եմ դրանից գնալ։ Ես ուզում եմ, որ իմ երեխեք, ես չգիտեմ հետո իրանք ոնց կգնան, իրանց ընթացքը։ Իհարկե ես աղոթում եմ ու հավատում եմ, որ Տիրոջ Սուրբ Ոգին կպայի նրանց։ Բայց այստեղը չէ բալես, չէ, դու հավասար չես։ Բայց ես էլ իրավունք բան, թողում եմ խոսում ու ասում եմ, չէ, Աստծո խոսքը պահի, Աստծո խոսքը պահի։ Մի նայ այսօր ինչ ասում քեզ աշխարհը, ինչա կերակրում քեզ աշխարհը։ Այսօր միակ ապահով ընտանիքները նրանք են, ովքեր Տիրոջ խորհրդի մեջ են ապրում։ Չկա ուրիշ ոչ մի ապահովություն Տիրոջ խորհրդից դուրս։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Կանանց մինչև սկսել է խոսքը կանանց մասին, եթե դու ուզում ես լինես թագուհի, դարձրու քո ամուսնուն թագավոր։ Հակառակ դեպքում չես կարող, ու քո ձեռքն է, դարձրու նրան։ Փառք Հիսուսին։ Ծննդոց 2:18 Փառք Աստծուն։ Այս տեղերը, որոնք որ ես կարդում եմ, բոլորը տանգիր գիտեք գուցե, ստեղ նստած եւ մեզ դիտողները։ Հալելույա։ Բայց խոսքը կարևոր է, որ ստանաս ու պահես եւ պահելուց հետո անես, գործես։ Սիրելի կանայք, պինդ բռնվեք, ավելի խորքերն են գնալու։ Ծննդոց 2:18 Ես ինքս կբացեմ, կարամ անգիրել ասեմ, ուղղակի ոնց որ կարդալով, եւ Եհովա Աստվածը ասեց, լավ չէ, որ մարդը մենակ լինի, տղամարդու մասին էր, չէ՞ խոսքը, նրա համար մի օգնական շինեմ, իրեն հարմար, Փառք Հիսուսին։ Տերը տեսնելով, որ մեր համար լավ չի, իսկ Աստված ամեն բան ուզում անի, որ մեր համար լավը լինի։ Արդյոք դու այսօր որպես կին լավ ես քո ամուսնու համար։ Հարցեր, որոնք դու ինքդ դուր քո մեջ, դու ինքդ մտածի դրա մասին։ Իմ կինը ստեղ չի, երևի ես դրա համար հենց արխային խոսում եմ, էլի։ Հա։ Օգնական եւ հարմար։ Փառք Աստծուն։ Ամեն մի տղամարդ, հաջողված տղամարդ իր կողքը ունի ուժեղ կին։ Եվ այդ ուժեղությունը միայն ու միայն մի տեղից է գալի։ Կգանք հեսա դրան։ Ոչ մի տղամարդ իր կյանքում չի կարող հաջողվի լիարժեք, եթե իր կինը իր կողքը չի, որպես օգնական եւ հարմար։ Շատ կարևոր բան է, շատ չկա հաջողություն։ Ինչի համար, որովհետև Աստված ամուսին եւ կին մի մարմին արեց։ Դու չես կարա կնոջը կտրես, շպրտես, կներեք ես բառի համար ու դու լիարժեք կլնես, որտեվ իրանով է, որ դու կոմպլետ դառնում ես լիարժեք մարդ։ Փառք Հիսուսին։ Եփեսացիս 5:22 Եփեսացիս 5:22
Կանայք, հնազանդ եղեք ձեր մարդկանցը ինչպես Տիրոջը։ Հաջորդ խոսքն էլ կարդանք։ Մարդը կնոջ գլուխն է, ինչպես Քրիստոսն էլ եկեղեցու գլուխը, եւ ինքն է մարմնի փրկիչը։ Բայց ինչպես եկեղեցին հնազանդ է լինում Քրիստոսին, այնպես էլ կանայք իրենց մարդկանցը։ Այստեղ մի փոքր դադար տամ ու ասեմ, որ ամեն բանի մեջ ու տես ինչ խոստմունք է քո համար, ինչ խոսք է քո համար, պատվեր է քո համար, ամեն բանի մեջ, ինչպես Քրիստոսն էլ եկեղեցուն, չէ՞։ Ամեն բանի մեջ խոնարհելն ես քո ամուսնուն։ Ոնց որ դու քո ամուսնուն հարգում ես, ոնց որ դու քո ամուսնուն ընդունում ես, ոնց որ դու իրան պատվում ես, նույն ձևի դու Քրիստոսին ես պատվում։ Չկա ուրիշ տարբերակ, չկա։ Եթե քեզ թվում է դու Տիրոջ հետ ուժեղ շփում ունես, Տիրոջը վայելում ես, ապրում ես, բայց քո ամուսնուն ոչ, դու կարաս այդ ճանապարհով շփվես Տիրոջ հետ, չկա այդ ճանապարհը։ Իմացի որ ինչ որ ասում ես քո ամուսնուն, նույնը դու ասում ես Քրիստոսին։ Եթե դու մի վատ բառ ես ասում քո ամուսնուն, ուղիղ Քրիստոսին ես ասում։ Էսի չենք ասում նրա համար, որ մենք տղամարդ ենք, դու կանայք եք, չէ, քավլիցի, չէ, ուղակի խոսքով ենք խոսում։ Եվ այս խոսքը, որը որ մեզ կպայի, մեր ընտանիքները ամուր կպայի։ Ես իմ կյանքում մի բան ասեմ, երբևիցե խոնարհությունից մեծ եւ գեղեցիկ բան չեմ տեսել։ Ամեն բանի մեջ։ Գիտես ինչի համար, որովհետև խոնարհությունը Քրիստոսի էությունն է։ Ինչպես որ սիրուց խոսացինք, Քրիստոսի էությունն է, բնավորությունն է։ Չկա դրանից սիրուն բան։ Խոնարհությունը ուժեղություն է, իսկ մեր աշխարհն ինչ է դաստիարակում։ Չէ, պետք չի քեզ, գլուխդ կախես, չէ, գլուխ կախել չի։ Լրիվ ուրիշ բան է։ Կինը չի նշանակում, որ ինքը ձայնազուր կա։ Մենք պիտի իրար հետ որոշումներ կայացնենք։ Մենք պիտի իրար հետ քայլենք, իրար հետ ծառայենք, իրար հետ անենք, բայց մեր չափը պիտի իմանանք։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Առաջի Պետրոս 3:1 Առաջի Պետրոս 3:1 Նույնպես էլ կանայք հնազանդ եղեք ձեր մարդկանցը, որ եթե նրանցից ոմանք էլ անհնազանդ լինեն խոսքին, ուշադիր լսի, քույրս, կանանց վարքովը առանց խոսքի շահվեն, տեսնելով ձեր երկյուղածության պարկեշտ վարքը, որ ձեր զարդարանքը դրսևանց մազերի հյուսելը եւ ոսկեղենների շարելը կամ շքեղ հանդերձներ հագնելը չլինի։ Այսօրվա տիպիկ այսօրվա խոսք, քանի հազար տարի առաջվա գրած, բայց այսօրվա խոսք, այսօր մարդիկ հենց այս խոսքի վրա են, դրսից սիրուն, հանդերձներ, ոսկի, չգիտեմ ինչ, մազերը լավ ֆենած, որ էդի չլինի ասված ձեր գեղեցկությունը, այլ սրտի ծածուկ մարդը հեզ եւ հանդարտ հոգու անկեղծությամբ, որ դա Աստծո առաջին շատ թանկագին է։ Աստծո առաջին շատ թանկագին է, քո խոնարհությունը, քո հեզությունը շատ թանկագին է։ Որովհետև այսպես էլ մի ժամանակ այն սուրբ կանայք, որ իրենց հույսը Աստծո վրա էին դրել, զարդարում էին իրենց անձերը ոչ թե ոսկեով ու արծաթով, այլ իրենց մարդկանցը հնազանդվելով։ Աստվածաշնչում օրինակներ կա, չէ՞։ Ինչպես էին հնազանդվում իրանց ամուսիններին։ Եվ այն տեղերը, որոնք որ ես կարդացինք ամուսինների մասին, հայրերինը գուցե մի փոքր կարողանաս հաջողես, բայց շատ դժվարանում է, եթե այս տեղը չկա ընտանիքում։
շատ է դժվարանում։ Իմ խորին համոզմամբ հենց դրա համար էլ եւ Պետրոսը եւ Պողոսը առաջի պատվիրանքները ընտանիքի հետ կապված կնոջը տվեցին։ Չէ՞, կնոջը տվեցին առաջի խոս Էստեղը, բայց ոնց ենք պահում մեր կանայք շատ ժամանակ։ Այ դու եթե այս բանը չանեիր, ես քեզ խոնարհ կլինեի։ Չէ՞։ Թե ձեզ չի վերաբերվում, իմ կինը տենց է մեկ անում։ Եթե դու, չէ, կապ չունի։ Քո խոնարհությունը, քո կանացի գեղեցկությունը կերևա հենց այդ ժամանակ, երբ որ փորձություն կա։ Եթե չկա ինչ կարիք ունես դու խոնարհվելու, չկա կարիք։ Եթե ամուսինը դրսից եկել է, մի փոքր էլ բարկացած է, մի քիչ էլ ուշ ես, հացը դնում, մի հատ էլ խոսում է, դու էլ ամբողջ օրը դու էլ ես գործ եղել, երեխաների հետ ես եղել, դու էլ ես շատ բան արել։ Այդ ժամանակա պետք որ լուր տանես, ոչ թե ասես, ես էլ եմ արել, ես էլ եմ դրա մեջ եղել, ինչ անենք, չէ։ Հենց խոսքը ինչ ասեց, դուք ձեր խոնարհությունով, եթե մարդիկ նաև Տիրոջը չեն ճանաչում, ձեր խոնարհությունը տեսնելով, ձեր երկյուղացության վախը, վարքը տեսնելով, մտածեն ես որտուց է այս բանը, ու սկսեն փնտրել Տիրոջը։ Առակաց 14:1 Էսի ես անգիր կասեմ, իմաստուն կինը կկառուցի տունը, հիմար կինը կքանդի այն։ Այս բառը հիմար կինը մեկ մտածում ես արժի ասել, թե չէ, բայց ինչ գրած է պետք է ասես, որովհետև տունը քանդող կինը հենց հիմար կին է։ Եկանք այնտեղին կանգնանք, որ շատ ժամանակ գուցե ասես մթնոլորտը քո ձեռն է, երեխեքը որ ջղայնացա, բան արեցիր, մի բան արեցիր, այ դու արեցիր ամուսնուդ։ Ընտանիքի ներսի մթնոլորտը քո ձեռքն է։ Քո ձեռքն է, Աստված ներսը ընտանիքի քո ձեռքն է տվել։ Ես տղամարդու վրից ոչ մի բան չեմ գցում։ Ես կուզեի նաև, որ իմ ձեռքը ներ ընտանիքի մթնոլորտը կառավարելը։ Բայց Աստված կնոջը տվեց ընտանիքի ներսը։ Ինչի համար? Որտեվ ասում է իմաստուն կինը կկառուցի տունը։ Կկառուցի տունը։ Դա չի նշանակում քարերը պետք է դնի սվաղանի սարքի, չէ։ Մթնոլորտը կկառուցի։ Փառք Հիսուսին։ Իմ ամենացավոտ տեղն է, երբ որ նամանավանդ եկեղեցու ընտանիքներում է լինում անախորժություն։ Սիրտս ընենց է ցավում։ Այնքան եմ նեղվում, որ Տիրոջ տան մեջ է լինում, ու ինչքան շատ է այսօր բաժանությունները հենց Տիրոջ տան մեջ, կռիվները, ինչքան շատ է։ Ինչքան է Տիրոջ սիրտը ցավում դրա համար։ Ինչքան է Տիրոջ սիրտը ցավում։ Եթե ես մարդ ելնելով, ես դրա մեջ հասկանալով իմ սիրտը ցավում է այդ ընտանիքի համար, բանա որ երկնքում է, ախր նա մեզ այտենց չուզես տեսնի մեր ընտանիքները։ Պահի Տիրոջ խոսքը։ Առակաց 19:14 Հալելույա, փառք Հիսուսին։ Դեռ ականջ ունես լսելու։ Փառք Աստծուն։ Խնդրում եմ սիրտդ բացի։ Տունը եւ ստացվածքը ժառանգություն է հայրերից, բայց իմաստուն կինը Տերիցն է։ Փառք Հիսուսին։ Եթե իմաստուն կին ես գտե, Տերիցն է։ Ոչ մի ձև չես կարա քո կնոջը տանես խոնարհության, եթե ինքը չհամաձայնվեց։ Եթե ինքը չուզենա, ինչ ուզում ես արա։ Ես աշխարհի մեջ շատ եմ տեսել, շատ։ Որ դուրս էին գալիս իմ ընկերները փողոց, շատ ժամանակ այդ չափանիշների մեջ ասեմ, իհարկե, այնպես չի որ փախնում էին մարդիկ իրանց որ տեսնում էին։ Բայց կանայք խոնարհ չէին։ Ու չէին կարում իրանք։ Ինչ ձևի փորձում էին չէին կարում չէր խոնարհվում։ Եթե դու չխոնարհվես քո ամուսնուն, ոչ մի բան նա չի կարող անի, որ դու այդ տեղում լինես։ Բայց միակ խոնարհության ճանապարհը Քրիստոսով է։
Չես կարա դու մարդը չի կարա մի բան անի, ոնց կարա մարդը խոնարհվի մարդուն, եթե ոչ Քրիստոսով։ Չի կարա։ Պիտի Քրիստոսով լինի։ Եվ եթե ունես տեղ, որ պիտի փոխվի, քեզանով մի փորձի, չես կարա։ Չես կարա։ Նունեքուրը ինչ լավ ասես, չէ, երկար տարիները տենց էր տեսնում, այդ էր, բայց հետո փոխվեց Տերովը։ Փառք Հիսուսին։ Բեր Տիրոջ առաջ ամեն քո խնդրվածները, ամեն քո խնդիրները խնդրի նրան, հավատա, եթե նա ինձ կարում է փոխի, քեզ անպայման կփոխի։ Փառք Հիսուսին։ Առակաց 31:10 Ես մի փոքր ուզում եմ խոսեմ առաքինի կնոջից։ Մի քանի տեղ եմ հանել այդ տեղից, որտեղ որ ասում է գիշերները գուլպա էր գործում, բան այդ տեղերը հանել եմ, որտեղ այսօր կառնենք մի անգամից, չնայած կարելի էր ուրիշ հոգևոր ձևով ասել, բայց այդ տեղերը հանել եմ, որ չասեմ, որտեղ առաքինի կինը այնքան բան պիտի անի։ 31:10-12 Առաքինի կինով կարող է գտնել։ Նրա գինը ավելի է, քան թե գոհարները։ Փառք Հիսուսին։ Իրականում ինչից որ սկզբից խոսեցինք, իմ փափագն ու երազանքից ունենալ կատարյալ ընտանիք, եւ ես այս խոսքին եմ փափագե։ Ամեն ժամանակ, ես ճիշտ եք հասկանում ինձ, գիտեմ, էլ չեմ ուզում բացվեմ, ուրիշ խորքերն է թամ։ Եվ փառք Հիսուսին։ Իհարկե դժվարությունով գնում ենք դրան։ Փառք Աստծուն։ Նրա վրա վստահ է իր մարդի սիրտը, եւ շահի կարոտություն չի լինի։ Այնքան ուժեղ տեղ է, որ քո սիրտը քո կնոջ վրա վստահ է։ Երբ որ դու դուրս ես եկել, ներսում չես, դու վստահ ես, որ տունը կինդ պահում է, հոգևոր, մենակ կերակրելն ու շորերը չի, հոգևոր մթնոլորտը պահում է քո տան մեջ։ Շատ քաղցր տեղ է, անուշ տեղ է։ Կուզեմ, որ այս տեղը ամեն տղամարդիկ մի օր ասեն, իմ կյանքում այս տեղը կատարված է։ Էսի ամենամեծ պարգևը կլինի երկնային հորից քո համար, որպես տղամարդ։ Փառք Հիսուսին։ Առակաց 31:26-28 26-ից 28 կուզեմ մի կարճ խոսենք դրա մասին։ Հալելույա։ Նա իր բերանը կինը բացում է իմաստությունով եւ նրա լեզվի վրա շնորհալի օրենք կա։ Փառք Աստծուն։ Կինը պիտի 3 բան իմանա։ Ինչ խոսի, ինչպես խոսի եւ երբ խոսի։ Շատ կարևոր է, տես ինչ ասում խոսքը։ Ինչ խոսի, ինչպես խոսի եւ երբ խոսի։ Հիմնական ընտանեկան խոսակցությունները սկսվում է հենց այս տեղը չպահելուց։ Կա մի հատ իրավիճակ, որը որ պիտի խոսացվի, բայց կինը չգիտի ինչ խոսի, ինչպես խոսի եւ երբ խոսի։ Բայց երբ որ իմաստուն է կինը, ինքը գիտի ինչ խոսի, ինչպես խոսի եւ երբ խոսի։ Ամուսինը հոգնած եկել է, գնաց է մի կտոր հացակեր ուզում է քնի, գնացել է, պտը խոսում է, ես պետք է այն չարժի երևի։ Ինչ խոսի, երբ խոսի եւ ինչպես խոսի։ Գրի մոտդ կուզես։ Հետո կնայես ու կօգնի քեզ շատ։ Հալելույա։ Առակաց 12:4 Կանանց ոչ չեմ վիրավորում ես։ Ասեք մի հատ ձեռով արեք, էկրաններից են կոմել։ Չէ, ուղղակի Աստծո խոսքն ենք խոսում։ Փառք Հիսուսին։ Մի ամսակի մեջ ենք ամեն։ Առաքինի կինը իր մարդի պսակն է։ Հալելույա։ Էլ չեմ էլ ուզում շարունակեմ, այն մենացածը։ Առաքինի կինը իր մարդի պսակն է։
Հետո էլ ասեն կինը ցածր է, չէ։ Երբ որ առաքինի կինը ասում գլխին ա դնում տղամարդը, Փառք Հիսուսին։ Փառք Տիրոջը։ Եվ կինը պետք է լինի, կնոջ մասին մի քիչ շատ խոսացինք, որովհետև շատ կարևոր ընտանիքում։ Երևի սա կարոզը կնոջ մասին էր, բայց չէ։ Որովհետև ես ամենակարևոր տեղն է ընտանիքներում։ Սիրելի քույրերս, եղբայրներս, ամենակարևոր տեղերից է։ Իհարկե տղամարդն էլ իր անելիքների մեջ որ խոսեցինք, մենք էլ շատ բաներ ունենք անելու, շատ։ Բայց իմաստուն կինը կկառուցի տունը։ Եվ կինը պետքա մի քանի բաներ ունենա, որոնցով որ պիտի միշտ դրանք օգտագործի։ Կինը պետքա լինի բարձրացնող, գնահատող, հարգող եւ օգատար։ Սրանք շատ կարևոր է, որ դու քո ամուսնուն բարձրացնող լինես։ Շատ կարևոր է։ Երբ որ խոսքը պատրաստում էի, տես մտածում, երկար է, այս պատմությունը, այս խոսքի շատ երկար է, ու այսօր ոնց որ Աստված ուզում էր, որ առաջի անգամ, եթե ես կխոսեմ կամ անհնարավորություն կլինի հովիվի կողմից, ես որ խոսեմ ընտանիքներից, որովհետև եկեղեցին էլ, եթե ուզում ես ուժեղ լինի, պիտի ունենա ուժեղ ընտանիքներ։ Մենք պիտի գանք բերելով մեր հետ, մենք պիտի տվողներ լինենք, մենք պիտի ուժեղ լինենք։ Այս վայրում քեզ ոչ մի բան չի սպասում։ Հեսա ինձ էլ, հենց նստանք ավտոն, հասանք տուն, ընդեղ է սպասելու։ Բայց ուժեղ լինենք խոսքի մեջ։ Առաջինը ասում եմ քեզա, չէ, այդ գալու այդ խոսքը։ Եթե խոսքը պայենք, խոսքն էլ մեզ է պայելու։ Բարձրացնող լինես քո ամուսնուն։ Գնացել է մի բանի մեջ չի հաջողվել, ընկել է, եկել է, ինչ ես ասում, այ եթե չանեիր, սենց չանեիր, չեր լինի։ Ոչինչ, չի հաջողվես անգամ, մի հատ էլ կանեն, կհաջողվի։ Ինչքան է ուրախանում տղամարդը, լցվում, զորանում։ Ընտանիքի մեջ, եթե կինը ճանապարհեց տղամարդին, Աստծո խոսքով, օրհնանքով, տղամարդը հաջողված կլինի դուրսը։ Եթե ծածկես Տիրոջ արյունով, ոչ թե կռվով դուռը փակեց վրեն։ Եվ միշտ էլ ընտանիքի մեջ հիմնականում կներեք միշտ էլ չեմ ասի, չարը գալիս է կնոջով։ Չարը գալիս է կնոջով։ Եթե քո դուռը փակ պայես, դժվար ալնելու իրան մտնելու, դժվար ալինելու, փագի դռներդ։ Այսօր եթե բաներ կա իմ հետ կապված խոսքի մեջ, որպես տղամարդ, որպես հայր, մենք պիտի աշխատենք, փոխենք դրանք, գնանք դեպի կատարելության, փառքից փառք ոնց որ ասում է, իսկ ոնց կեթանք խոսքով, մենակ խոսքը պայելով։ Եվ չարը ունի խորհուրդներ մեր ընտանիքների վրա, իր խորհուրդները ինքը ուզում է օգտագործի։ Առաջինը նրա խորհուրդը, որ ուզում է ընտանիքի մեջ մտցնի, դա բաժանությունն է, որ բաժանի իրարից, ամուսնու եւ կնոջը, հոգեվոր կտրի իրարից հերիքա, արդեն ինքը այդ տան մեջ կարա արդեն ոնց որ մարդ ունենա, էլի։ Շատ կարևոր է միաբանությունը, շատ կարևոր բան է։ Նա մտցնում է տան մեջ խռովություններ, որոնք միայն մեզ տանում է մի բանի, հոգևոր անկման։ Մենք մենակ ընկնում ենք խռովության ժամանակ։ Ու երբ որ դու խռովության մեջ մնացիր, մի քանի օր կամ մի քանի ժամ պահեցիր, ինքը կառավարում է քո ուղեղը արդեն, վերջ։ Համար ասում է ձեր վերջերը մինչև արևի մայր մտնելը, չէ, չմնա այդ խոսքը։ Շատ կարևոր է դա։ Չմնաս խռովության մեջ։ Թեկուզ եւ մի քանի ժամով էլ եթե քեզի պոկի գցի դրա մեջ, ինքը այնտեղ իրան լավ ազգում։ Ու վերջում ինչ անում, ծիծաղում է մեր վրա, ծիծաղում է։ Դուք չէիք նոր եկակ եկեղեցու, ձեռներդ բարձրացրած Հիսուս էիք գոռում։ Տունը, ով ես դու քո տան մեջ։ Եվ խոսքը ուզում եմ եզրափակելով տանենք ավարտին, Փառք Հիսուսին այսօրվա համար։ Տանելով ավարտին, Աստված առաջինը ունի խորհուրդներ մեր տների վրա։ Եվ մենք պիտի ապրենք Տիրոջ խորհուրդներով։ Եվ Տիրոջ խորհուրդները ամենաառաջուց սեր ընտանիքում։
Սեր ընտանիքում։ Հալելույա։ Պիտի սերը իշխի ընտանիքում։ Եվ ամեն այս խոսքերի մեջ, ինչը որ հիմա կկարդամ, դու կարաս ունենաս Քրիստոսով։ Քրիստոսը աշխարհ գալուց երկու ճանապարհն էլ ցույց տվեց, եւ կնոջ անելիքները եւ տղամարդու, երկուսն էլ ցույց ա տվել։ Խոնարհվեց Տիրոջ առաջ, դրեց իրան, չէ, ասում եկավ ստեղ խոնարհություն սովորեց, խոնարհվեց։ Ու այնքան սիրեց, մինչև խաչ գնաց, երկուսն էլ ցույց ա տվել Տերը։ Սեր Քրիստոսով մինչև խաչ։ Խոնարհություն իր կամքը դրեց, որ կամքը կատարվի։ Փառաբանության խումբը կխնդրեմ գա Փառք Հիսուսին։ Միաբանություն ընտանիքում, միաբանություն, շատ կարևոր տեղ է։ Միաբան եղեք քո ամուսնու հետ, քո կնոջ հետ, միաբան եղեք։ Ձեր ընթացքը գնացեք միաբանության մեջ, միաբանություն, բայց հոր հետ միաբանություն, ոնց որ Քրիստոսն էր հոր հետ միաբան եւ իր ընթացքը գնում էր, դու էլ Քրիստոսով միաբան եղեք քո ամուսնու հետ, քո կնոջ հետ, Տիրոջով միաբան եղի։ Շատ կարևոր է, որ դու Տիրոջով միաբան լինես։ Հալելույա։ Զոհաբերություն ընտանիքում։ Ամենամեծ զոհաբերությունը Հիսուսն էր, որ ամեն մեկիս ու մեր ընտանիքների համար արեց։ Արդյոք դու զոհաբերում ես քեզ, քո ժամանակը, քո լավագույնը, քո ամենը քո ընտանիքի համար։ Արդյոք դու զոհաբերում ես։ Շատ կարևոր է։ Թե դու եկել ես օգնած, երեխեդ խնդիր ունի, ես օգնած եմ, գնացի քնելու, չեմ կարա, հետո թող մնա։ Արդյոք մնում ես նրա հետ, օգնում ես նրան, կամ կինը թեկուզ խնդիր ունի, ինչ որ օգնելու կարիք կա, զոհաբերում ես քեզ։ Հալելույա։ Ես ուզում եմ, որ այսօր մենք աղոթք անենք իրար հետ, մեր ընտանիքները բերենք Տիրոջ առաջ, եւ դու էլ որ մեզ դիտում ես, սիրելի քույրս, եղբայրս, բռնի քո ամուսնու ձեռքը, եթե երեխաներդ մոտ են, իրանց էլ կանչի, ընտանիքով հավաքվենք ու աղոթք անենք։ Աղոթք անենք, որ այս չար ժամանակներում կարողանանք Տիրոջ խորհրդի մեջ ապրենք։ Հալելույա։ Չկա ուրիշ ճանապարհ։ Եվ ամենակարևորը Սուրբը, որ մեղք չէր տեսել, այդ ընտանիքն էր։ Բերենք Տիրոջ առաջ։ Բերենք Տիրոջ առաջ։ Թող Տերը զորացնի մեր ընտանիքները։ Հալելույա։ Աննա ջան, երկինք յատ։ Սուրբ ոգին շրջում է այս վայրում։ Եթե կարաս, եթե։ Հալելույա։ Հիմա մենք կերկրպագենք, աղոթք ենք անելու։ Եթե խոսքը մտել է քո սրտի մեջ, թույլ տուր, որ բնակվի այնտեղ։ Եվ թեկուզ որպես տղամարդ, որպես հայր, որպես ամուսին, որպես կին ու մայր, երեխա, որտեղից որ թույլ ես, որտեղից որ խոսել Աստված, թույլ տուր թող բնակվի, թույլ տուր թող փոխի քեզ։ Եկեք գանք Տիրոջ առաջ, եկեք խոնարհվենք Տիրոջը, երկրպագենք, եկեք առաջինը ապաշխարի որպես տղամարդ, որպես կին, ինչ ով որ կաս, ապաշխարի դրա մեջ, եթե արել ես բաներ, որ խոսքը այսօր հանդիմանեց քեզ, կամ ասեց մի արա, ամեն մեկս էլ ունենք, Փառք Հիսուսին, Փառք Տիրոջը, եկեք երկրպագենք Տիրոջը։ Շնորհակալ ենք քեզ հայրս, շնորհակալ ենք քեզ Սուրբ Հոգի, քո քաղցր ներկայության համար, որ դու շրջում ես այս վայրում, որ դու բժշկում ես, որ դու մաքրում ես, որ դու խոսում ես մարդկանց հետ, Տեր, մեր հետ, Տեր, որ դու առաջնորդում ես մեզ, Տեր։ Խնդրում եմ քեզ հայր, Հիսուս Քրիստոսի անունից, Տեր, աղաչում եմ քեզ, Տեր, որ պահես ու պաշտպանես մեր ընտանիքները, Տեր։ Ես այսօր հանձնում եմ քո ձեռքերի մեջ ամենս
այստեղ գտնվող ընտանիքներին Տեր, ամեն միացած, ովքեր դիտում են, ովքեր նաև չեն դիտում, հանձնում եմ քո ձեռքերի մեջ Տեր իմ արքա, խնդրում եմ, որ դու պահես ու պաշտպանես ընտանիքները Տեր, աղաչում եմ քեզ Տերս, ինչից որ խոսեցիր մեր հետ, ամեն մեկիս հետ Տեր իմ արքա, աղաչում եմ, որ սովորեցնես մեզ, որ գնանք քո խոսքի մեջ Տեր, որ անենք այն խոսքը, ինչը որ դու ասել ես մեզ ամեն մեկիս Տեր, թե որպես հայր, թե որպես ամուսին, թե որպես մայր, թե որպես կին ու երեխա Տեր, խնդրում եմ քեզ Տեր, սովորեցրում ես Տեր իմ արքա, սովորեցրում ես պահել քո խոսքը, որ այդ խոսքն էլ դժվար ժամանակ մեզ կպայի Տեր, Տեր իմ արքա ես այսօր, ամեն չարի խորհուրդ քանդում եմ ընտանիքներից Հայր, քո պատվավոր անունով Տեր, քանդում եմ ամեն ընտանիքներում մտած չարի խորհուրդները, որ բաժանություններ, կռիվներ, խռովություններ ա մտցրել Տեր, որ հավասարություն ա խոսում տան մեջ, սուտ իրաշշուկներով Տեր, Տեր քո առաջ ենք բերում, խնդրում ենք, որ մաքրես այդ ընտանիքները Տեր, մաքրես Տեր իմ արքա, բերում եմ իմ ընտանիքը, իմ եկեղեցու ամեն անդամներին ու իրանց ընտանիքները Տեր, քո առաջ Տեր, աղոթում եմ ամեն տղամարդկանց համար Տեր, որ այս խոսքը պինդ բռնեն Տեր, պահեն ու անեն Տեր, որ ոչ մի ժամանակ աշխարհին նման չլինեն Տեր, եւ իրենց ընտանիքների մեջ լինեն տղամարդիկ Տեր, տղամարդն ա որ կպայի քո խոսքը Տեր, տղամարդն ա որ իր ընտանիքը կբերի Տիրոջ տուն, տղամարդն ա որ ինքը կզոհաբերի իրան, կդնի իրան, թող ամեն մեկը լինի իր տան մեջ Տեր, քահանա եւ մարգարե Տեր, քահանա զոհաբերող քահանա, մարգարե ով որ կլսի Տիրոջ խոսքը եւ Տիրոջ խոսքով կխրատի իր երեխեքին Տեր, շնորհակալ եմ քեզ Տեր, աղոթում եմ նաև մեր կանանց համար Տեր, աղաչում եմ քեզ Հայրս, Հիսուս Քրիստոսի անունից, աղաչում եմ քեզ Տեր, բացես այս տեղերը նրանց Տեր, թող քեզանով Տեր, թող քեզանով Տեր, քեզանով ապրեն, քեզանով առաջնորդվեն Տեր իմ արքա, թող այն խոսքը որ պատվիրել ես մեր կանանց Տեր, պահեն Տեր իմ արքա, թող որ ուժեղ լինեն Տերս այս խոսքի մեջ, իմանան որ իմաստուն կինը կկառուցի տունը Տեր, թող իմանան ամեն ժամանակ ինչ խոսեն, երբ խոսեն եւ որտեղ խոսեն Տեր, խնդրում եմ քեզ Տեր իմ արքա, նաեւ մեր երեխաներին եմ բերում քո առաջ Տեր, խնդրում եմ Հայր Հիսուս Քրիստոսի անունով Տեր, որ պահես ու պաշտպանես նրանց Տեր, ովքեր որ ապաշխարած չեն, ովքեր որ քեզ չեն ճանաչում, հետ չեն դարձել իրանց ճանապարհներից Տեր, մենք հիմա քո առաջ ենք բերում Հայր, խնդրում ենք որ հպվես ամեն մեկին Տեր, մեր երեխաներին Տեր իմ արքա, թող նրանք էլ ճաշակեն եւ տեսնեն թե որքան քաղցր ես դու Տեր, հեռու պահես նրանց ամեն չար ճանապարհներից Հայր, շնորհակալ եմ քեզ Տեր, քո արյունն է մրցակում ամեն մի ընտանիքի վրա Տեր, ամեն մեկի վրա Հայր, շնորհակալ եմ այսօրվա համար Տեր, շնորհակալ եմ Տեր, որ դու առաջնորդն ես Տեր, ամեն ժամանակ, շնորհակալ եմ որ քո հոգին շրջում այս վայրում, շնորհակալ եմ ամեն բանի համար Տեր, եւ ամեն բանի փառքը թող քեզ լինի Տեր, ոչ մի բան մեզ չլինի, ամեն բանի փառքը քեզ լինի Տեր, շնորհակալ եմ քեզ Տերս, շնորհակալ եմ քեզ Տեր, շնորհակալ եմ որ խոսեցիր իմ հետ Տեր, շնորհակալ եմ խոսեցիր իմ քույր եղբայրների հետ Տեր, շնորհակալ եմ քեզ Տերս, շնորհակալ եմ, փառք ու պատիվ քեզ Տեր, գոհություն քեզ, շնորհակալություն քեզ Տեր, մենք խոնարհվում ենք քո առաջ Տեր եւ ասում ենք դու բարձրացի Տեր, որտեվ դու արժան ես Տեր, դու ես արժան ամեն փառքերին Տեր, մենք դնում ենք մեզ քո առաջ Տեր, մեր անձերը դնում ենք քո ոտքերի առաջ Տեր, գրկում ենք քո ոտքերը քաղցր Հիսուս, ինչ քաղցր Աստված ես դու Տեր, երբ որ գրկում ես Տիրոջ ոտքերը, ամեն ժամանակ Տերը խոնարհվում ու քեզ բարձրացնում է, շնորհակալ եմ Տեր, շնորհակալ եմ որ դու կենթանի ձևի ցույց ես տալի Տեր, շնորհակալ եմ քեզ Տեր, շնորհակալ եմ, խնդրում եմ Տեր, քո խոնարհությունը մեզ էլ սովորացրու Տեր, ամեն մեկից Տեր, ինչպես որ դու սիրեցիր, մեզ էլ տուր այդ սերը Տեր, մենք էլ այդ ձև սիրենք Հիսուս, փառք քեզ իմ Աստված,
Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, որ դու փոխում ես, որ դու մաքրում ես, որ դու սրբում ես, շնորհակալ եմ, որ մեր ընտանիքները ավելի ամրանում ա քո մեջ, Տեր, շնորհակալ եմ, որ դու պաշտպանում ես մեր տները, Տեր, մեր եկեղեցին, Տեր, փառք ենք տալիս քեզ իմ Աստված, գոհություն քեզ, Տեր, շնորհակալ եմ քեզ, Տեր, հալելույա, ամեն, փառք Հիսուսին, փառք Տիրոջը։